Բարև ձեզ, Շանթի եթերում լրատվության ժամը այսօր սեպտեմբերի 12-ն է, օրը շաբաթ, կարևորի մասին նախ համարոտ։ Սպարապետի օրը Հայաստանում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խնձորեսկում մասնակցել է տոնական միջոցառումներին։ Անցած 1 օրում Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 172-ով, մահվան դեպքերը 2-ով, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տվյալները։ Արտակարգ պայմաններում ուսումնական տարվա մեկնարկի պատրաստությունները նոր պարտականություններ են սահմանել ծնողների համար։ Դպրոցական առևտրի ծախսերը նվազեցրել են, բայց ցուցակում անհրաժեշտ նոր պարագաներ ավելացրել։ 62-ամյա փայտագործի համբերության և երևակայության արդյունքում ստեղծված աշխատանքները, Սաշա Ավետիսյանի պատրաստած մանրակերտերը բնօրինակներից փոքր են մի քանի տասնյակ անգամ։ Այսօր Հայաստանում տոն է, նշվում է Սպարապետի օրը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու կառավարության անդամները խնձորեսկում մասնակցել են տոնական միջոցառումներին։ Զանգեզուրի անառիկ ժայռերում է գտնվում ազգային հերոս Դավիթ Բեկի զինակից Սյունիքի ազատագրական պայքարի ղեկավար Մխիթար Սպարապետի գերեզմանը։ Այս գերեզմանի մոտ էլ հայկական զինվաճուրերի նորակոչիկները զինվորական երթում են տվել։ Հայրենիքի պաշտպաններս, նախնիների արյան կանչով և պատգամով հավատարիմ, զինված ուժերի զինծառայողներս, Սպարապետի շիրմի առջև հավաստում ենք անմնացորդ նվիրվել հայոց սպարապետների պատվիրաններին, անառիկ պահել հայրենիքի սահմանները, զորավիկ լինել զինակից ընկերներին ու պատվել նախնյաց հիշատակը։ Խոսքն այս անվերապահ է, ու թդրժենք այն, թող արժանանանք անարգանքի ու նզովքի, հպարտ ենք, որ զինվորներն ենք հայոց աշխարհի, փառք հայոց բոլոր սպարապետներին, փառք հայոց բանակին, փառք հայոց պետությանը, փառք, փառք, փառք։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպաներ և զինվորներ, շնորհավորում եմ ձեզ Սպարապետի օրվա առիթով։ Փառք հայոց բոլոր սպարապետներին, ուրա, ուրա, ուրա։ Հայրենի եպի, սպալույս հայրենի։
Շնորհավոր, սպարապետի օրը շնորհավոր. Շատ լավ, Առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ ալկոհոլային թունավորումից մահվան ևս 1 դեպք է գրանցվել այսօր։ Ըստ այդմ, օգոստոսի 31-ից սեպտեմբերի 12-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանում արձանագրվել է ալկոհոլային թունավորման 46 դեպք, որից 21-ը մահվան ելքով, իսկ 25-ը բուժում ստանալուց հետո դուրս է գրվել։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 172-ով, հասնելով 45675-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան 2 դեպք։ Մահացած պացիենտները եղել են 61 և 55 տարեկան տղամարդիկ, ունեցել են քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է նաև մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով, կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 911-ի, ևս 281 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 171-ով և հասել 41605-ի։ Այս պահին բուժվում է 2878 մարդ։ Առողջապահության նախարարի հրամանով հաստատվել են անհատական պաշտպանության միջոցների ցանկը, կիրառման դեպքերն ու կարգը, սանիտարահամաճարակային անվտանգության կանոնները։ Ըստ այդմ, փակ տարածքներում դիմակ դնելը պարտադիր է բոլորի համար, բացառությամբ մինչև 5 տարեկան երեխաների, բնակության վայրում անձնական ավտոմեքենաներով երթևեկելիս, ծխելիս, խմելիս, սնվելիս։ Հանրային բաց տարածքներում դիմակ չդնել կարող են 0-ից 5 տարեկան երեխաները։ Հայաստանի Հանրապետության նախագահի, Ամենայն Հայոց Կաթողիկոսի, Վարչապետի, Ազգային Ժողովի նախագահի, Սահմանադրական դատարանի նախագահի, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի գլխավորությամբ անցկացվող արարողակարգային միջոցառումների ժամանակ ելույթ և ուղերձ ունեցողները և միջոցառման անմիջական մասնակիցները, բացառությամբ հանդիսականների, հյուրերի, լրագրողների և սպասարկող անձնակազմի։ Քրոնիկ շնչառական հիվանդություններ ունեցողները պայմանով, որ նշված անձինք իրենց մոտ ունենան համապատասխան հիվանդության փաստը հաստատող բժշկական փաստաթուղթ, ֆիզիկական վարժություններ կամ հեծանվավարություն իրականացնելիս, բացօթյա հանգստի նպատակով հատուկ առանձնացված վայրերում, հանգստյան գոտիներում և լողափերում, սարերում, անտառներում և նմանատիպ բացօթյա տարածքներում, սակայն ոչ զբոսայգիներում, քաղաքային պուրակներում, բուսաբանական և կենդանաբանական այգիներում, պատմամշակութային վայրեր այցելությունների, ուխտագնացության, անհատական և խմբային արշավների և նման բնույթի այլ միջոցառումներին մասնակցության ժամանակ, ինչպես նաև ծխելու, խմելու և սնվելու դեպքում։ Ամեն տարի օգոստոսի վերջին էին սկսվում նոր ուսումնական տարվա պատրաստությունները։ Ծնողների համար այն գրենական պիտույքների, հագուստի ու այլ առաջին անհրաժեշտության պարագաների աշխույժ առևտուրներ, իսկ դպրոցների համար նոր ուսումնական ծրագրեր կազմելուց բացի տոնական մթնոլորտի ապահովում է։ Այս տարի, սակայն, արտակարգ ու բոլորովին այլ կարգով է ամեն ինչ։ Սեպտեմբերի կեսին ուսումնական տարվա մեկնարկն ու ընթացքը կարանտինի պայմաններում է, իսկ խիստ ցուցումները ծնողներին հուշում են, որ դպրոցական ծախսերը պետք է նվազեցնել։ Հագուստի թե գրենական խանութներ մտնելու պահանջմունքը ուշացած նոր ուսումնական տարվա մեկնարկին սկսվել է։ Ծնողներից շատերի առևտրային ցուցակը չի փոխվել, սակայն այս տարվա համար ավելի փոքրացավալ գնումներ է նախատեսել։ Ցուցակը կավելանա թե ոչ, պարզ կլինի սեպտեմբերի 15-ից հետո։ Այդպես գրիչ մադիտ ինչ երեխաներին պետք է պարագաներ դրոցիամ։ Ապա տարվա այդ համեմատած առևտուրը շատ է քիչ է։ Չէ, քիչ եմ վերցրել։ Եթե պետք է հետո կվերցնեմ։ Այս տարի քիչ ենք նախատեսել, քանի որ արդեն բարձր դասարանների սովորողներին առաջին անհրաժեշտության բաներն են ուղղակի գնելու։ Առայժմ կոշիկ, պայուսակ, մեկի քրենական շատ քչի մեջ նայենք մինչև իշկային տասատուն իշկուզ է։ Շատ դեպքերում էլ աշակերտները կօգտագործեն նախորդ տարի գնած պայուսակներն ու պարագաները։ Մեկ ուսումնական տարի օգտագործելու նպատակով գնած իրերը մի քանի ամիս են օգտագործվել, լրացուցիչ ծախսումներից փրկել է համավարակը։ Քանի որ երեխեն պետք քիչ էր դա դպրոց, այդպես են կիմացե, ինքը երրորդ դասարան բդեշտը, շատ քիչ բաներ եմ որոշի առնելու։ Մնացած կա, քանի որ երեխեքը նորմալ դասի չգնացին, կոմպյուտերային համակարգ էր,
մնաց տունը, դորմանը քիչ է ցուցակը։ Բրոցագասուն կանեմ, բայց անցը ստարվան է մնացել է։ Գրախանութներն իրենց հերթին են առարկայական գրքեր ու գրանական պիտուկներ քիչ քանակության ձեռք բերել, կանխատեսումներ արել են ու հաշվարկել։ Այս տարի պահանջարկը նախորդ տարվա համեմատ պակաս է լինելու։ Ուինը առնում են, ուղղակի հիմա, քանի որ իմացել են, որ տետրեր չի լինելու, լինելու են A4 ֆորմատի թղթերի վրա, այդպես տարակարծություններ շատ կան, բայց էլի տետրեր են վաճառվում, թղթերն են վաճառվում։ Գյումրիի կենտրոնական գրախանութներից մեկի աշխատակցուին ասում է, նախորդ տարիների համար կիսով չափ քիչ տետր ու գրիչ է ներկայացված, փոխարենը ապրանքացուցակում ալկոգելն ու դիմակներն են ավելացել։ Ալկոգել ենք վաճառում, տետրերի գրքերի հետ միասին տալիս ենք։ Այսինքն մենք առաջարկում ենք, իրենք էլ հիշում են, որ պետք է առնեն ու առնում են։ Կանխատեսելով քիչ պահանջարկը, փորձել են առաջարկի հետ համապատասխանեցնել նաև հագուստի տոնավաճառների տերերը։ Առաջին օրը նորը հագած դպրոց գնալու համար անհրաժեշտ ամեն ինչը երևացող տեղում է։ Մնացածը ծնողի ընտրության է թողնված ու մեկ էլ համաճարակային իրավիճակին։ Արժե առնել, չարժե առնել, առնենք պետք է տունը մնա, չգիտենք ինչ կամ պետք է դպրոց գնան, ինչ կան մնան տանը։ Այդ խնդիրներն էլի որ երեխային չեն կողնորոշում թե ծնողները, թե հագուստի առնելու այդ պահը։ Ընդհանրապես երեխայի մեծամասնությունը կմտածեն, որ պետք է այս տարի դպրոցը օնլայնով եղնի, դուրս պետք է չգան տնից, իրանց հերիքը կբավարարվին իրանց ունեցածով։ Ամեն ինչ նորմալ պետք է գնենք, հետո էլ չգիտեմ, կարող է ոչ մի բան չլինի։ Կոշիկ, շալվար, բոտա, սարոշկա, ինչ դե շատ ու քիչը որն ա, մեկիցը մեկ-մեկ հատ։ Երբ գալիս է սեպտեմբերը, բայց ավանդական արարողակարգիչ շեղումներով միևնույն է, շատ սովորություններ, որոնք նախապատրաստությանն են վերաբերում, ծնողները չեն խախտում։ Կարանտինը նոր կանոններ է սահմանում արդեն կրթության կազմակերպման օրակարգում, առաջիկա 13 շաբաթը դրանք փորձարկելու ժամանակն է։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ 62-ամյա Սաշա Ավետիսյանի համար տարիներ առաջ սիրողական համարվող զբաղմունքը դարձել է մշտական աշխատանք։ Արդեն 15 տարի է, որ Շիրակի մարզի Քեթի գյուղում ստեղծել է իր արհեստանոցը, որտեղ պատրաստում է կենցաղում օգտագործվող, ինչպես նաև ազգային մշակույթին բնորոշ իրերի մանրակերտեր։ Մեծ համբերության և վարպետության արդյունքում ստեղծվում են գործեր, որոնք իրական չափերից փոքր են, տասնապատիկ ու ավելի անգամ, իսկ արհեստանոցի հյուրերը շատ հաճախ լինում են զբոսաշրջիկները։ Հաստոցի ձայնը վարպետ Սաշայի արհեստանոցից հաճախ է լսվում։ Նախկին խառատը երկաթի փոխարեն արդեն 15 տարի է զբաղվում է փայտի գեղարվեստական մշակմամբ։ Փայտի հետ աշխատանքը առանց գծագրերի է, իսկ որպես հումք փայտը վարպետի ձեռքում վերածվում է տարբեր ֆիգուրների, որոնց չափերն իրականից տասնապատիկ անգամ փոքր են։ Մանկուց սիրել եմ փեդը, որպես ոչ միայն մատերիալ, որպես գեղագիտական գործերի հիմք։ Ընդհանրապես փեդը անփոխարինելի, աննկարագրելի։ 30 տարի առաջ որոշեց քաղաքից վերադառնալ հայրենի գյուղ։ Բնությունն ու գյուղական միջավայրը փոխում են վարպետ Խարատի նախասիրությունները։ Երիտասարդ հասակի համբերատարությունն ու աշխատասիրությունը չի կորցրել, թեև աշխատանքը բարդ է։ Սուր տեսողություն ու երևակայություն է պետք, որի արդյունքում են ծնվում հայկական կենցաղը խորհրդանշող առարկաներն ու գործիքները։ Զգուշավոր ու հմուտ ձեռքի շարժումներով 62 ամյա վարպետը պատրաստում է երկանկի, կճուճի ու ավանդական խնոցու փոքրիկ տարբերակները։ Մեջը դադարգ է եղել, դադարգ է եղել, սիմվոլիկ է, սիմվոլիկ խնոցի է, թելերով կախել են ու ծոզել են, ծոզելու ընթացքում խնոցու մեջը թանից կարաքր է զատվել։ Թոնրում հայկական լավաշ թխելու միջավայր է ստեղծել արհեստանոցի մի անկյունում։ Այնինչ այժմ մոռացված է գյուղական կյանքում, վարպետի մոտ կարելի է տեսնել մանրակերտ տարբերակներով։ Կենցաղային գործիքներից բացի նույնությամբ պատրաստում է նաև ազգային նվակարանների մանրակերտերը։ Սադաֆից է եղել իսկական քամանչի վրայի ուզորները։ Սիմվոլիկ է։ Սլարերը։ Սլարերը թելեն, թելեն։ Իսկականը ձիու մարզից դերնի, սիկ շորք թել է։
Վարպետի մանրաչափ անգամ դրանից փոքր գործերը շատ ցուցահանդեսներում են եղել։ Մարդիկ զարմացել են, հիացել նրա ձեռագործ աշխատանքներով, շատերն էլ որպես հուշանվերներ գնել են։ Բայց գործեր կան, որոնցից բաժանվել չի կարող։ Արեստանոցում է պահում Գյումրվա ֆայտոնի մանրակերտը, որը մրցանակի արժանացել։ Վարպետի աշխատանքների ամենախիստ քննադատն ինքն է։ Փայտի հետ աշխատելիս անգամ կորցնում է ժամանակի զգացողությունը։ Այդպես է եղել, երբ սկսել է պատրաստել շախմատի մանրակերտը։ Հազիվ 1-2 սանտիմետր չափսեր ունեցող խաղակարերը համբերատար աշխատանքի արդյունքում են ծնվել։ Փայտի որակն ու տեսակն էլ իր հերթին երանգ են տվել աշխատանքին։ Այս փեդը Ղարաբաղից բերած է, չինար փեդն է, իր բնական գույնով է, բնական գույնն է, ուղղակի լակել եմ, հադիկ առ հադիկ տաշել եմ ու ստացել եմ իսկական շախմատի նմանակը։ Այս մանրակերտերը շատ ստեղծագործողներ, որպես դետալներ կիրառում են իրենց աշխատանքներում։ Իսկ գյուղում շատերն են հյուրընկալվում վարպետի արեստանոցը տեսնելու համար։ Հիմա փայտագործը առողջական խնդիրների ու հաշմանդամության պատճառով երկար չի կարողանում աշխատել, բայց նոր գործեր ստեղծելու ցանկությունը երբեմն հենակների օգնությամբ նրան բերում է արեստանոց։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Ցիանոտիպիա, այսինքն լուսատպում, լուսանկարչության տպագրության այլ ընտրանքային տարբերակներից է, որը գյումրեցի արվեստագետ լուսանկարիչ Արմեն Տեր-Մկրտչյանն այսօր Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերի պատկերասրահի բակում ներկայացրել է լուսանկարչական արվեստով հետաքրքրված անձանց։ Նա վարպետության դաս է անցկացրել, մանրամասը ներկայացրել և գործնականում ցույց տվել, թե ինչպես է հնարավոր արևի ուլտրամանուշակագույն ճառագայթների միջոցով լուսանկարչական ժապավենից այն արտատպել կտորի կամ թղթի վրա։ Այս մեթոդը հայտնաբերել է աստղագետ ֆիզիկոս Ջոն Գերշելը 1842 թվականին և օգտագործել է իր գծանկարները արտապատկերելու համար։ Դրանից հետո այս մեթոդը սկսել է կիրառության դրվել գեղանկարչությունում և տարածվել հատկապես լուսանկարչության մեջ։ Արվեստագետ լուսանկարիչ Արմեն Տեր-Մկրտչյանը փորձում է նման վարպետության դասերի միջոցով մոռացությունից փրկել 1800-ականներից մեզ հասած լուսանկարչության տեխնոլոգիաները, որոնք հետին պլան են մղվել թվային տեղեկատվական տեխնոլոգիաների դարում։ Տպագրությունը կատարվում է արևով, արևի լույսով, կամ եթե օգտագործվում է արհեստական լուսավորություն, ուրեմն ուլտրամանուշակագույն լամպերով։ Օդակը ժամանակ կա, ինչ կան ժամանակ։ Չէ, արևի ինտենսիվությունից է կախված, մեր մոտ է, քանի որ լենդական բան է, այս ուլտրամանուշակագույնը շատ ակտիվ է մյուս տեղերից, ինքը արագ կեղմնի, կհասնի լավ մուկի, հետո այդ մուկը կսկսի հետ կա դեպի սպիտակի բանին։ Այդ ժամանակ նոր արդեն կրանքը պահանենք, հանենք, նայենք, տեսնենք ինչ է։ Թող մեկ չմնա։ Պես բանը հա պետք փոխվի։ Հա դորդ։ Հա ինքան միջև ինքը մակրվի։ Այժմին այսքանը, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։ We'll be right back.